Բարև ձեզ, TV1 հարցազրույցների շարքում այսօր խոսելու ենք ուժի հայրենաց զսակցության հիմնադիր նախագահ Տիգրան Արզականցյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Արզականցյան, շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Պարոն Արզականցյան, ամիսներ առաջ դուք ստեղծեցիք ձեր կուսակցությունը, նշելով, որ այլևս սպասելու ժամանակ չկա, պետք է գործելի նպաստ Հայաստանի։ Անցել է տևական ժամանակ, ինչ կարող ենք արձանագրել, ինչ գործունք հայլեր է կատարել ձեր կուսակցությունը։ Մեր կուսակցությունը ամենակարևորը ունի հայրենասեր թիմ ու գաղափարով հարուստ, որը մտածում են մեր երկրի վաղվա մասին, ամենօրվա մասին ու ինչ է կատարվում այսօր։ Մենք անում ենք մեր աշխատանքը մեր ծրագրի շուրջ, մենք ունենք ծրագիր, մեր ծրագիրը մենք մեր ուսակցության էջում ներկայացրել ենք, բայց բացի այդ մենք անում ենք մեր շարք աշխատանքներ, որ ներսում է կատարվում այդ ամեն ինչը, արդեն ասեմ մեր մասնաճյուղերը բացելուց հետո մեր Հայաստանի տարածքի բոլոր ժողովուրդն էլ արդեն կարող է գա տարածքի ղեկավարների հետ, արդեն շփվի ու անմիջական կապի ժամանակ խոսակցության ընթացքում իրանք արդեն կտեսնեն, որ մենք իսկապես ինչ հայրենասիրական աշխատանքներ ենք կատարում մեր երկրի համար, մեր քաղաքական ոլորտում։ Անդառնալով երկրում տիրող ներքաղաքական իրավիճակին, վստահաբար հետևում եք անգամ ընդդիմադիրների սկզբնական պայքարի սկզբնական փուլում, դուք հանդիպեցիք Արթուր Վանեցյանի հետ, խոսեցիք իր հետ, բայց դրանից հետո այլևս ձեզ չտեսանք ընդդիմադիրների հետ նման ֆորմատում թեկուս քննարկումների շարքով։ Կարող ենք ասել, որ դուք համակարծիք չեք ընդդիմադիրների պայքարի հետ կամ իրենց ընտրած ճանապարհի նպատակի հետ? Ես միանում եմ նպատակի հետ, միանում եմ, որ մենք ունենք մեծ խնդիրներ մեր երկրում այսօր, ինչ կատարվում է ներքին քաղաքականությունում ու արտաքինում, մեծ աշխատանքներ կա, որ այսօր իմ տեսլականը թույլ չի տալիս ընդունել։ Ես ասել եմ ու հիմա էլ եմ ասում, մեր խմբակցությունը, մեր կուսակցությունը դեմ է այսօր խաղաղության պայմանագիր կնքելը Ադրբեջանի հետ, որովհետև կան մեծ թերի խնդիրներ, ամենակարևորը մեր գերիներին չեն վերադարձրել, իրենք պահում են իրենց ծրագրված ծրագրերի համար, միշտ գերիներով օգտագործել են, պահանջեր են, մեր ուլտիմատում են դրել միշտ մեր դեմ, տարբեր պահանջներ են ներկայացրել։ Ասեմ ձեզ, որ արեք չմոռանանք, որ մի քանի գերիներ վերադարձրեցին, մենք տվեցինք իրենց քարտեզները, ռազմավարական մեծ նշանակություն ունեցող։ Մենք տարբեր համայնքներ ենք այսօր իրենց տիրության տակ թողել, մինչև հիմա խի են բնակռվել, ասեմ այդ ձևի, Ադրբեջանի զինվորները մեր սամմանիսներ, ու այդ իրավիճակում մենք ոնց ենք ուզում իրանց հետ խաղաղության պայմանագիր կնքենք, որ թշնամին սամմանիսներ խուժեր աներ ու լկտի ձևով իրենց պահում են, ամենավատնենա, որ այսօր իշխանությունը ցույց չի տալիս իրեն գործնեությունը իսկապես, որ սամանադրությունով իրանք պարտական են, որ պաշտպանեն մեր սամմանները, մեր սամման ներխուժում չլինի թշնամիների։ Հիմա իրանք նստած են համ վերին շորժայում, նստած են Սև լճի ափում, այտենց ոնց կլինի։ Մեր երկրի երաշխիքը սամանադրության մեր բանակն է, մեր բանակը այսօր չի գործում սամանադրության շրջանակում, դրա համար մենք ունենք մեծ աշխատանքներ այսօր անելու, ու պետք է իշխանությունը լուրջ քայլերի դիմի, չվախենա ոչ մի ձևի ադրբեջանցիներից պատերազմական քայլերից, որտեղ ինչքան մենք պաշտպանողական դիրք ենք կընկնում, այնքան թշնամին իրան հերոս ու ուժեղ ազգում։ Այգեք չմոռանանք, որ թշնամին մենակ իրա բանակով չի արձակվել մեր Արցախի վրա, իրանք 8 երկրների հետ կոալիցիա կազմեցին ու Թուրքիայի բանակի հետ երկար
տարիներ աշխատեցին, պատրաստվեցին նոր արցակվան Արցախի վրա։ Դու ներսում պետք է ուժեղանաս, նոր մտածես, թշնամու հետ արժի խաղաղության պայմանագիր կնքել, թե ոչ։ Այսօր ժողովրդի համար, որ մենք պետք է ունենանք անվտանգ երկիր։ Անվտանգությունը պաշտպանելու համար պետք է մենք ունենանք հզոր բանակ։ Այս պատերազմից հետո ես կուզենայի իմանայի, ինչ աշխատանքներ է կատարվել, ի՞նչ ձևենք մենք հզորացել, ի՞նչ ձենք զինամթերք ենք մենք գնել, մենք ի՞նչ ձևենք կարում պաշտպանվենք թշնամիներից, մենք էլ չգիտենք վաղը ինչ կլինի։ Ամեն օր կարող են նորից թուրքերը էլի ցույց տան պատերազմական իրավիճակ մեր համար, որ ասեն էլի կարի դոր ենք ուզում, ոնց են ասում, մի ջանսք ենք ուզում, հա, մենք էս այս համայնք հիմա էլ ուզում են Թավուշի մարզից տարբեր համայնքներ, հիմա չգիտեմ ինչ ձև կվերջանա այս ամեն ինչը, մենք պետք է ամենակարևորը մի հատ մտածենք ոչ թե այսօրվա մասին մենակ, վաղվա մասին, ես ասում ապագա կա, թող մտածեն իսկապես, որ ապագան պետք է ցույց տաս, որ կա, ոչ թե մենակ բարերով ասենք ապագա կա։ Դուք թվարկեցիք բազմաթիվ խնդիրներ մեր երկրի առաջ, որոնք ծառացած են, ըստ ձեզ նախկին իշխանությունները, ովքեր հիմա փողոցային պայքար են տանում, ունակ են լուծելու այդ խնդիրները։ Կարամ ասեմ, նախկին իշխանությունները միշտ փորձեր են լուծեն այդ խնդիրները, չեն լուծել, հենց դրա պատճառով էլ ամեն ինչը ստեղծվեց։ Ես գտնում եմ, որ պետք է նոր ուժ գա իշխանության գլուխ, այդ նոր ուժը արդեն պետք է իրեն ռազմավարական ծրագիրը տանի, արդեն ներկայացնի ու տանի առաջ, որ կարողանանք մենք արդյունք ստանանք, որտեղ այսօր առաջվաները 30 տարվա ժամանական ընթացքում ամենա կարևորը պահել են խաղաղությունը, պատերազմ չի եղել, ճիշտ է, խախտումներ եղել է միշտ թշնամու հետ, բայց սենց մեծ կորուստներ մենք չենք ունեցել, ինչ եղերա պետի ճիշտ ասես, բայց այսօր ունենք համ մարդկային կորուստներ, տարածքի կորուստներ, ու տենց էլ շարնակվում է, ունենք գերիներ չվերադարձած, թշնամի մեր տունն է նստած, հաշվա մեր տուն է, ինչ տարբերություն թաղում է, որ մասում է, որ սարի գլուխն է, քո սամանից ներս է, պետությունը սկսում է հենց սամանից, եթե դու պետություն ես կոչվում։ Խոսենք ձեր հիմնադրամի մասին, հա, դուք բավականին լայն գործունեություն եք ծավալում, բայց լուսաբանված որպես այդպիսին մենք չունենք տեղեկատվություն, ինչ գործողություններ եք իրականացրել։ Ինչ աշխատանքներ կատարել ենք այս տարի, դառնում է օֆիցիալ գրանցվածը, որ արդեն այս տարի դառնում է 20 տարի հիմնադրամը, այն աշխատանքները, որ մենք կատարել ենք, բոլոր ամեն ինչը, որ ներկայացնենք, ցույց տանք, մարդիկ ու կասեն, էտի եղերա ամեն ինչ վերեն անուն են դրում, էտի եղերա առաջ, էտ առաջը ամեն տարի շարունակվերա, ամեն օր գնացել աշխատանք, ամեն ամիս շարունակական է եղել, մենք միշտ եղել ենք մեր ժողովրդի կողքը, ուշադիր ենք եղել տարբեր ժամանական ընթացներում, թե սոցիալական, թե ճանապարհաշինության մեջ, լուսավորության մեջ, գավառում փողոցներում 2008 թվականին, որ կառուցեցի համարյա 4 կիլոմետր ճանապարհ, այնտեղ փոքր չափով էլ պետությունը մասնակցեց, առանց պետության հետ կապիտալ շինարարություն են կարել, լուսավորություն լրիվ ես եմ վերականգնել, բանակի կողն են կակնել, արդեն խոշոր օգնություն են ցույց տվել բանակին, ես ամեն անգամ չեմ ուզում այդ գումարներից, թվերից խոսամ, մենք արել ենք, գործով ենք ցույց տվել, էլի իմ աշխատած ամենակարևորը, մենակ չեմ կերել, էլի սենց ասեմ, այնպես տնական լեզվով, ես տուն չեմ տար այդ ամեն ինչը, դղյակներ չեմ սարքե իմ համար այն մյուս գործարանների պես, հասկանում եք, ես կարայի օրինակ ինչ խոշոր օգնություններ, որ տալիս էի հայկական հիմնադրամին, բանակին, տարբեր աշխատանքներով, կարայի իմ համար ինչ ասես անեի, բայց ես չեմ արել, ես կիսվել եմ դա իմ ժողովրդի հետ, ամենակարևորը։ Պարոն Արձականյան, մամուլում շատ է տեղեկատվությունը, որ դուք Հայաստանյան բանկերի հետ խնդիրներ ունեք, կուտակված բավականին մեծ պարտքեր ունեք, կուզեի այս մասով խոսենք ձեր մեկնաբանությունը։ Ընկերությունները բանկերի հետ գործողություններ ունեցել, մարդիկ տարբեր նպատակներով փորձում էին Արձականյան Տիգրանին այն ժամանակ եղածը ձեռքից տանեին, դրա պատճառով իմ վրա կատարել են մահափորձ, ի որ խլեն, տանեն, անօրինական ձևով տվեցին լուծարման ընկերությունները,
Ասու փարք, ես հիմա կենթանի եմ, ես իմ գործերին եկա, կազմակերպություն արեցի, իմ գործարանները մինչև վերջ հիմա աշխատանքը վերջացրած չի, շուտով բոլորը կվերջացնենք, որտեվ երկու գործարան էլ հիմա ունի խնդիրներ, այդ խնդիրներն էլ կվերջացնենք, կկատարենք, որպես ֆինանսական խնդիրներ, ասեմ ձեզ, մեր շաբաթ առաջ դատասեր, որ մեր դատավորները անարդար որոշումներ են տվել, ես ստեղ չեմ եղե, Հայաստանում չեմ եղե, խլեր են իմ ձեռքից տարել են, իրանք ասեմ կաշարքը վերցրել են, խլեր են իմ ձեռքից տարել են 20%-ը իմ ընկերության ոսկու վերամշակման գործարանի, ամսի 22-ին էլ մերժեցին իմ հայցը դադարանում, որ ես ստեղ չեմ եղե, առանց ինձ որոշումներ են կայացրել, շատ տգեղ ասեմ, պատկեր է ստեղծվել հիմա, այդ դրա պատճառով էլ իմ հաշիվները լրիվ կալանքի ենթարկվել, այսա քանի տարի է արդեն Հայաստանի գործարաններից մեկը սիրում է այդ ոլորտով աշխատել, որ կաշարք բաժանելով, ասեմ ձեզ, ինքը հասնի իր նպատակին, ինքեր են աշխատանքները կատարողական շարունակում են, նույնպես հիմա իմ դեմ, մենք պետք է արդեն դիմենք վերաքննիչ, այդ մարդիկ պետք է պատժվեն օրենքի շրջանակներում, ու կան բացի քաղաքացիական գործողություններից, քաղգործից կա քրեական իրենց առած ցանցանքները, ամեն ինչ առաջ պետք է մենք ունենանք օրինական երկիր, իրանք պատասխան պետք է տան օրենքի առջև, ամենակարևորը, ու ասեմ, որ անարդար է գնում հիմա, մինչև հիմա դատական ոլորտը անարդար աշխատանքներ է կատարում, ու այս հեղափոխությունից հետո ես հույս ունեի, որ մի քիչ կսթափվեն մանավանդ դատական ոլորտը, ու ասեմ ձեզ, արմատական փոփոխություններ է պետք կատարել վերևից ներքև, ներքևից վերև, որ մենք ունենանք արդար երկիր, այս սենց պատճառով, եթե ես տեղի գործարար եմ, եթե ես ունեմ խնդիրները, սենց չեմ կարող իմ հարցերը լուծեմ, մինչև վերջ ինչ ուզում են կատարում են, դու պատկերացրեք ներդրողի ի վիճակը ինչ կլինի, ներդրողի ես արդեն վատ եմ զգում, սրանից հետո արդեն չգիտեմ ինչ պետք է անեմ, որ իմ խոշոր ընկերներին ոնց որ բերերեմ, ներդրումներ են կատարել, հիմա ապագայում ինչ պետք է խոսեմ, որ ասեմ դու ես ներսում խնդիրներ, ես քո խնդիրներ չեմ, ես տանում ես, հիմա էլ խնդիրներ առաջացնես մեր գլխին, այդ խնդիրները հիմա շարունակվում է, եթե հիմա դադարանները իրենց աշխատանքները ճիշտ չտարան, ես մամուլի ասուլիս կկազմակերպեմ, ու ամեն ինչը կանեմ ջրի հերես, ու մեր ժողովրդին կասեմ, ես ինչ ես մարդկանց համար, ես կամ ինձանից կաշարք եմ պահանջել, որ տան տանեն նոր խնդիրները լուծեն, լրիվ ձայնագրություններն էլ կա, ասեմ, որ ես մինչև հիմա ինձ համեստ եմ պահում, տեսնեմ ինձ ձևի կշարունակվի գործը, որ ասում որ դանակը ասցնում եմ ոսկորեն, արդեն ամեն ինչի պետք է դիմես, ես էլ կդիմեմ, ոնց որ մի քանի օր առաջ դտեսակ արդեն դադավորներից արդեն ներկայացրեցին ձայնագրությունները, էլ չգիտես էլ ինչ ճանապարհ ընտրես, որ կհասնես քո արդարությունը ցույց տաս, հասնես քո նպատակին, որ կարաս հանգիստ ապրես, համացանցերում ասում են արձականության Տիգրանը 54 միլիարդ դրամ վարկ է վերցրել, արձականության Տիգրանը անձնական վարկ չունի բանկերում, ասեմ որ իմանա, ես անձնական վարկ չունեմ բանկերում, 54 միլիարդ դրամ հայկական ոչ մի բանկ իրեն պատմության մեջ ոչ մեկին, թե ֆիզիկական անձի, թե խոշոր ընկերությունների չեն տվել, թե 100 միլիոնից ավելը, մարդիկ գիտես շատերը հավատում են ու սկսում են այն հաղորդման ժամանակ առանց հասկանալ, շատ տգեղ է, որ մարդիկ առանց հասկանալ կոմենտներ են գրում, հասկանում եք, ինչից է դա, այն նրանից է, որ մարդիկ այդ ոլորտին ծանոթ չեն, չեմ ուզում կոպիտ ասեմ, անգրակետ են, այդ ոլորտին ծանոթ չեն, չեն հասկանում, որ բանկը այդքան վարկ չի տալիս, բանկը բիզնեսի գործիքն է, բանկի հետ պետք է համագործակցես ճիշտ ձևով, մենք շատ լավ աշխատեր ենք, երկար ժամանակ, քանի մեզ ծանր վիճակի մեջ մեկ քանի ընկերություններ չէին գցել,
մեքանի բանկեր մեր սանդր բանկերի ղեկավարներ սանդր վիճակի մեջ չեն կսեմեր ընկերությանը մեր ընկերությունը մենակ ուզեց ունեցել է դեպոզիտներ Հայաստանի տարբեր բանկերում հետո ես խոշոր ներդրումներ եմ կատարել հանքարդյունաբերության ոլորտում ոչ թե մենակ քաղաքգործության ոլորտում մեքանի օրվա ընթացքում մենք հիմա գործարանը պետք է արդեն սկսի աշխատել հանք վերամշակման ոսկու վերամշակման ոսկու արտադրություն ենք մենք արդեն հրազդանում բաց Դուք եւ ձեր ընտանիքը միշտ մամուլի ու համացանցում օկտատերերի ուշադրության կենտրոնում եք լինում վերջերս էլ պարզ դարձավ որ ձեր կինը Նատալի Արզականյանը պատրաստվում է առաջադրվել Երևան քաղաքի քաղաքապետի պաշտոնում ինչպես որոշումը կայացվեց ու ինչու ոչ դուք այլ ձեր կինը ես ավելի աշխատանքներ ունեմ կատարելու մեր հայրենիքի համար ես իմ տեղը համարում եմ իմ տեղը չի քաղաքապետ լինելը Եթե ես ցանկություն ունեի քաղաքապետ դինելու 20 տարի առաջ կմտածեի դրա մասին։ Եթե քաղաքական ճգնաժամ չլիներ մեր երկրում, տնտեսական, ես քաղաքականության մեջ էլ նորից չէի վերադառնայի։ Ես ունեցել եմ փորձ, չէ՞, քաղաքականության մեջ ես եղել եմ, ու տեսել եմ ինչ ձև է քաղաքականությունը գնում, դրա համար ես արդեն որոշեցի դուրս գամ, արդեն ամեն ինչ Անեմ արդեն մազնական կյանքի համար, որտեվ ապրում ենք, պետք է քո համար էլ ապրես։ Ես ունեմ բազմազավակ ընտանիք, արդեն 6-րդ թորնիկին եմ սպասում, պապիկեմ, ու ուզում ես արդեն քո համար ապրես։ Եթե իսկապես այս ծանր իրավիճակում չգտնվեինք, ես արդեն առանձին ծրագրովս իմ ընտանիքի հետ իմ կյանքը կվայելեի։ Իսկ ինչ ասում եք քաղաքապետի ընտրության համար, մեր կուսակցության բարձրագույն խորհուրդը որոշեց, որ Նատալիայի թեկնածությունը մենք դնենք, որտեղ Նատալիան ունի մեծ փորձ շինարարության մեջ, ինքը ժամանակին շատ շենքեր է կառուցել, որ ասում եմ իր անգերություններից մեկը մեծ հաղթանակներ է կատարել դիզայնի ոլորտում շատերը դիզայնը մենակ հասկանում են հագուստի մոդայի տարբեր ոլորտներում դիզայներսկի աշխատանքներ կատարել են իրանք արխիտեկտուրայի մեջ ճարտարապետության մեջ ինքը սիրում է այդ ոլորտը սարքելը սիրում է իր մեջ կա ձգտումը ու ամենակարևորը այդ մարդը ունի պատասխանատվություն ու ինքը սիրավեր է մեր երկրի վրա Մեր երկիրը սիրում է։ Եթե չսիրեր, մեր երկրի քաղաքացի չէր դառնա։ Ամենակարևորը ինքը իրեն ցանկությամբ այդ ամեն ինչը անում ու սրտանց։ Դու չեք պատկերացնում, ինչքան է ինքը ուրախանում արդյունքները, որ լավ արդյունքներ է լինում, որ ես գիմնաստիկայի ֆեդերացիան, որ ինքը բացել է, աշխատում է երեխաների հետ։ Ամեն օր, որ տեսնում է արդյունքի աչքը, այդ արդյունքների վրա ինքը իսկապես շատ է ուրախանում։ Հատուկ գորգեր էր պատվիրել։ Երեք երկար ժամանակ մենք սպասեցինք, որ գորգերը բարի երեխաներ գորգերի վրա արդեն մարզվեն։ Շատ մեծ խնդիրներ լավ տրանսպորտի հետ, որ ստացան երեք ինքը իրեն Facebook-յան էջում ներկայացրեց, որ արդեն բոլորը ստացել են, չեք պատկերացնում, երեխաները ոնց էին ուրախացել։ Կարելի է դա անդրադառնալ, հետո նայել, որ Հայաստանը նմանը չկա, կարամ ասեմ, այդ ձևի արդյունքները պատրաստական, որ այսօր մարզվում են երեխաները, այդտենց ուշադրություն ոչ մի անգամ չի եղել 30-40 տարվա ժամանակ ընթացքում ու հետո պրոֆեսիոնալ մարզիչները հրավիրում գալիս են զբաղվում են շատերն ասում են լավ թող զբաղվի գիմնաստիկայով ժողովուրդ ջան եթե մարդ պատրաստ է ծառայի մեր երկրին ավելի գեղեցիկ մենք քաղաք ունենանք ի՞նչ վատա տեսած է կարևորը չտես չէ գողացող չէ կուշտ է ամեն ինչ ասում փարդ կա ստեղծենք Հիմա այժմ վատա, որ մարդ կգա մենակ կծառայի մեր երկրին, մեր քաղաքին, կբարեկեցի, գեղեցիկ կունենանք այգիներ, շենքեր, որտեվ ճաշակը շատ կարևոր, տեսածը մարդը լրիվ ուրիշ ձև է մտածում, ուրիշ աչքերով է նայում, հասկացեք, շատեր ասում են, անչ մեր հայրենի ինչ ա էլ է,
Այ մարդ հիմա որ այդ մարդն էլ եկե հայ հետ ամուսնացել է։ Հիմա Հայաստանում ապրում, Հայաստանի քաղաքացիա դարձել։ Ուզում է ավելի լավ բան անի, ի՞նչ կարևոր ինքը ուզբեկա, հայա, ռուսա։ Հիմա Լոնդոնի քաղաքապետը Պակիստանցի է։ Ժողովուրդ ջան, մի հատ մտեք համակարգիչով, նայեք, Պակիստանի քաղաքացի է։ Լոնդոնն էլ աշխարհի գեղեցիկ քաղաքներից մեկն է։ Մաքուր պահում է, այսօր մեզ մաքրություն է պետք, գեղեցկություն է պետք, ավելի մեծ ծրագրեր է պետք կառուցել, որ չմնանք այն հնության մեջ, հնությունը պետք է պահպանենք, ավանդական բոլոր մեր կառույցներ պետք է պահենք, բայց մենք կառուցողական լինենք ու շարունակական պետք է լինի ամեն ինչ, չէ՞։ Շնորհակալություն պարոն Արձականյան բովանդակային հարցազրույցի համար, ձեզ ընտրապայքարում մաղթում ենք հաջողություն։ Թիվ 1 հարցազրույցների շարքում այսօր զրուցեցինք ուժը հայրենիաց կուսակցության հիմնադիր նախագահ Տիգրան Արձականյանի հետ։